Assuvarin doloris bolorin ambos molorakin khaotsun amperutsun nervamatutsun havasarakshrutsun huis ser havat Շատերին թվում են այս խոսքերը ավելորդ են, կարևորն այն է, որ փող հավաքենք, զենք առնենք ու գնանք իրար կոտորենք։ Բայց ես ասում եմ, այն քիչ փոքրաթիվ են մարդկանց համար, ովքեր որ ավելի ուժեղ են, քան հազարավոր մարդիկ, իրենց դրական մտքերով, իրենց աուրայով, իրենց ներքին որակներով, թող բոլորին լավ լինի։ Շատ անգամ է եղել, որ հարց են տվել. Լավ, հիմա այդ ամեն ինչը հասկացանք, հիմա ինչ անենք։ Եվ մեր զում ընտանիքից էլ։ Բարեկն է շատ անհանգստացած, իհարկե մյուսներն էլ են անհանգստացած, բայց ավելի շատ ինքն է, որտեղ երիտասարդների հետ աշխատում է և կյանքը նվիրել է այդ աշխատանքին, նա էլ հարցրեց վերջին զրույցի ժամանակ, որ այո, հիմա հասկացանք, որ այս բաները արել ենք, սխալներ ենք արել, բայց հենց հիմա ինչ անենք։ Այդ հարցը ոչ թե շաբաթը մեկ, ոչ թե ամեն օր, այլ ամեն րոպե բոլորիս առաջ կանգնած է, հիմա ինչ անենք։ Ուզում եմ հիշեցնեմ, որ ամեն մեկս կարող ենք մեր ներքին աշխատանքով մեր շուրջը խաղացնել և այդ խաղաղ, ներդաշնակ, սիրո, բարության, գտասրտության էներգիան ուղարկենք ամբողջ մոլորակին։ Մենք չենք տեսնում, թե անկեղծ կենտրոնացումը ինչ փոփոխություններ է անում ամբողջ մոլորակի շուրջը։ Բայց բարձրագույն ուժերը տեսնում։ Միայն թե անկեղծ լինի, այդ մարդու շուրջը մի ամենաքիչը մի 500 մետրի վրա, 1 կիլոմետրի վրա փոփոխություն է կատարում թրթռանքով։ Եվ եթե մեկը պետք է այնտեղ հարվածի, չի հարվածում, բայց այդ էներգիայի ազդեցության տակ ինքն էլ չի հասկանում, թե ինչի չհարվածեց։ Չէ՞ որ ջղայնացած է շատ։ Ինչու կարողացավ իրեն զսպել։ Պետք է հավատանք, ճիշտ է, այս երևույթը չենք տեսնում, չենք շոշափում, բայց հետևանքը տեսնում ենք, չէ՞։ Եթե բոլոր լրատվական միջոցներով, համացանցերով, այս կոմպյուտերային ամբողջ տվյալներով ու տեղեկություններով, եթե դրականը փոխանց է մարդկանց, դուրսնել, մեր ներսնել, կսկսվի փոխվել, նայած թե մենք ինչքան ենք հավատում և ինչքան ենք պատրաստ դրան այդ թրթռանքին։ Դրա համար եմ ասում, մենք կարող ենք դադարացնել պատերազմները, եթե սկսենք մեր ներքին աշխատանք տան։ Դուք պատկերացնում եք, հրշեջ կազմակերպության, հիմնարկության աշխատողներին հրահանգ են տալիս, որ հիմա այս քաղաքում հրդեհ է սկսվել և հարևան քաղաքներից պետք է այդ հրշեջ մեքենաները գան, աշխատող գործակիցները, գործակալները պետք է գան, սկսեն հանցնել կրակը և 50 հոգուց, օրինակի համար, 50 հոգուց մի քանիսը ասում են, դե լավ կգնանք էլի, հիմա երևի մյուսները գնացել են օգնության, չեն մտածում, որ քաղաքը այրվում է։ Ասում են, դե լավ, մյուսները գնացին, որտեղ այդ մակարդակի են մարդիկ։ Ցավ չունեն ընդհանուրի համար, մտածում են, որ իր տունը ապահով է, ինքը ապահով է։
Եվ հոգևոր այս աշխատանքի մեջ էլ նույնն է կատարվում։ Որ մեզ վեհապետները արդեն քանի տարի է, ասում են, սկսեք ձեզնից, ձեր թերություններից, ձեզ հավասարակշռված պահեք, ամեն հասարակ բանի համար, որ խիստ ժամանակավոր է։ Այդքան աստվածային էներգիան, էրգ միավորը մի ծասեք։ Կենտրոնացեք հենց այս պահին ընդհանուրի մասին հրկելու մասին։ Եթե կհիշեք են մանկապարտեզի դեպքը, որ հրդեհ է բարձրանում, հարևանները թափվում են ընդեր, սկսում են գորգորալով, և իհարկե աշխատողներն էլ են խուսափի մեջ, հավասարակշռությունը կորցրած վախի մեջ, հուսահատության մեջ գորգորում են և փորձում են երեխաներին փրկեն, բայց ամենքը ուզում է իր երեխային փրկի։ Եվ այդ աղմուկի մեջ փորձում է իր երեխայի ձայնը ճանաչի, որ ռիսկ անի, զոհաբերություն անի իր երեխայի համար։ Եվ ինչ է ստացվում, ամեն մեկը իր երեխային փնտրելով շատ երեխաներ վարում են։ Ես հոգևոր մարդիկ են պատմել այս պատմությունը, չեմ էլ հիշում արդեն, որ դա եմ կարտացել, բայց ես հեռուստաալիքներով շատ անգամ հիշեցրել եմ, որ իմն ու քո անողները, մերն ու ձերը անողները, տարբերողները, որ հատկությունը չունեն, այդ կապվածություն ունեն իրենց երեխային, իրենց բարեկամներին, իրենց շենքին, կապվածություն ունեն իրենց թաղին, իրենց քաղաքին, և այդպես կործանվում ենք, երբ որ ընդհանուրից գաղափար չունենք։ Դրա համար էլ, քանի որ ընդհանուրից գաղափար չունենք, մենք չենք հասկանում, որ մոլորակը մեզ տրված է, որ մենք էվոլյուցիան անցնենք, և մենք էլ աստունման ենք ստեղծված։ Բայց աստվածային էներգիան օգտագործում ենք միայն և միայն իմն ու քոն անելով, քաշքշելով, մրցելով, համեմատվելով, տարածքներ խլելով, ահա ձեզ իմը և քոնը։ Ամեն վարկյան կարելի է դանդաղացնել այս ընթացքը, որ այս պատերազմները դադարեն։ Հնարավոր է, միայն թե հավատաք, որովհետև երբ որ հույսները դնում ենք կառավարության վրա, նրանք էլ ընդև են փորձում իմն ու քո անել, իմ կուսակցությունը, իմ ընտրողները, իմ պաշտոնը, իմ աթոռը, ոչ թե ժողովրդին փրկելու մասին մտածեն, այլ ամենքը իր հպարտությանը տրվեն, ցանկասիրությանը, նյութապաշտությանը, և կանգնել ենք այսօրին, հասել ենք այսօրին։ Եթե հոգևոր արժեքների գիտելիքը որպես սնունդ մենք չընդունենք ամեն վարկյան, մենք կորցնում ենք մեր հոգի։ Եթե մեր մարմինը չսնենք իր պահանջի ժամին, մենք կորցնենք մեր մարմինը, որովհետև պատրաստ չենք առանց մարմնի ուժեղ լինելու։ Այսինքն առանց նյութապաշտության, առանց մարմնապաշտության։ Հիմա ինչ անենք այդ հարցին պատասխանեմ, որ երբ որ դուք տեսնում եք, որ խանութից սննդամթերք եք առել, բերել տուն, և մտածում եք, որ առաջվա նման կարելի է մի 3-4 օր պահել, հետո ուտել, բայց չեք մտածում, որ լարված դաշտը արդեն թույնի նման մեր վրա ազդում է, մեր աուրան բզկտում է, բիոդաշտը, մերիդյանների աշխատանքը, մեր օրգանների էներգիան, ամբողջը, մեր մտքերի պատճառով։ Մենք չէ, որ
շատ անգամ ասել են, մենք մագնիս ենք եւ անտենա ենք տիեզերքի էներգիաների նկատմամբ, դրական եւ բացասական։ Եվ ստացվում է, որ մենք մեր ներսը չներդաշնակացնելով վերցնում ենք մեր մեջ միայն բացասական էներգիա, որովհետև մեր մեջ անհանգստություն կա, կապվածություն կա ինչ-որ բաների հետ, ինչ-որ մարդկանց հետ, ինչ-որ մեր ունեցվածքի հետ, վերջապես մեր մարմնի հետ, այդ կապվածությունը մեզ անհանգստացնում է, որ մի բան մեզ դուր չի գալիս։ Եվ այդ անհանգստությունը մագնիսի նման շուրջ շրջապատի այդ անհանգստությունն է քաշում։ Դրանից էլ օգտվում են մեզ համար չերևացող աշխարհի բացասական էակները։ Եվ ամեն առիթով, երբ որ մենք զայրանում ենք, երբ որ նրանք գալիս են, մտնում են մեր մեջ, որ մեր էներգիան ուղղակի խլեն, ծծեն, ոնց որ արյունն են, վամպիրները ծծեն։ Եվ պատրաստ սպասում են, ամեն առիթով մենք ջղայնանում ենք, մենք չարանում ենք, հավասարակշռությունը կորցնում ենք, զգացմունքների ենք տրվում փոխանակ մտածենք, կորցնում ենք մտածելու կարողությունը, բայց ազդվելու ու էներգիան ծախսելու և այդ սև ուժերին ասեմ կերակրելու պրոցեսի մեջ ենք։ Եվ ասում եմ, ես շատ բան գիտեմ, ես խելացի եմ։ Խելացի պետք չի լինել, պետք է լինել գիտակից, որ այդ խելքը ճիշտ օգտագործես, գիտակցաբար օգտագործես։ Բայց քանի օքի եք տեսել ձեր շուրջը, որ գիտակցությունը ընդարձակելու պրոցեսով է զբաղված ամբողջ օրը, ուրիշների թերությունները տեսնելով դրական միտք կա ու արգում, որ Տեր Աստված, որը քո կամքն է, թող այն կատարվի։ Շատ բան պետք չի հիշել, պետք չի նստել ժամերով աղոթք անել, մի հատ միտք ես ուղարկում, որի մասին ոչ մի գրականության մեջ չկա, բացի Ագնի Յոգայից, որ միտքը սլակի նման մեկ վայրկյանում մոլորակի մի ծայրի մյուսը կարող է դնալ։ Հետո մենք զարմանում ենք, ասում ենք, Աստված բա մեզ ինչի տիրություն չի անում, որովհետև այս հասարակ բանը, որ գրված է 1922 թվականից, որ արհամարեցին Սովետական Միությունը ավելի շուտ, երբ որ առաջարկներ եկավ մեծ հոգիների կողմից արևելքի մահատմաների մոտ, մերժվեց և այդպես մերժելով գնացինք, եկանք հասանք այսօրը։ Հիմա ուզում եմ նորից հիշեցնեմ ձեզ, որ եթե խանութից բաներ եք առնում, սննդամթերք, այդ բացասական դաշտը անմիջապես փթացնում է այդ ուտելիքները։ Եթե ընտանիքի աուրան մաքուր է, ներդաշնակ է, խաղաղ է, մթերքները ուշ են փչանում։ Տեսնում եք, դնում են երկրորդ օրը, մարդիկ կան էփած ճաշներ են դնում, մի քանի օր հետո ուտում։ Այստեղ ոչ թե սարի ու տաքի խնդիրն է, այլ տիեզերական ժամանակա հատվածի խնդիրն է։ Եթե եփած ճաշին դնում եք սառնարանում, իհարկե դուրս է ավելի շուտ փչանա, բայց սառնարանում էլ կորցնում է իր էներգիան, առողջարար էներգիան, կարող է մի քիչ ուշ է բորբոսնում, փչանում, փթում և այլ և այլ, բայց նա մինչև այդ արդեն էներգիան կորցնում է, առողջարար էներգիա, սննդարար էներգիա, որտեղ այն ինչ-որ կրակի մեջով անցնում է, նա արդեն այսօրվա մարդու համար ուտելու չէ, այդ թխած, էփած, խորոված բաները, բոլորը նրանց մեջ թթվածին չկա, արդեն
կառուցվածքը բիոլոֆիզիոլոգիական քայքայված է։ Մենք կշտանում ենք, բայց ուժ չենք ստանում։ Կենսական ուժի մասին է խոսքը, ոչ թե ֆիզիկական ուժի մասին, որ կարող են երկաթը ծռել, բայց չի կարող ինքը ներել հարազատին։ Խռովք, քչարությունը, խանդը, նախանձությունը, վրեժխնդրությունը մեջը պահում է, բայց ասում է, ես խելացի եմ, երկաթ համալսարան եմ ավարտել, Էջմիածնում ճեմարանգել եմ ավարտել։ Ավարտելը չի կարևոր, սովորելը չի կարևոր, կարդալը չի կարևոր, կարևորը մեր ներսի կրակը հանձնելն է, այդ բացասական կրակը, որտեղ երկու կրակ կա, մեկը ոգեշնչման կրակն է, զոհաբերության կրակն է, սիրո կրակն է, ներողամտության և այլ դրական կրակն է, հոգեկան էներգիայի մասին է խոսքը, ոչ թե խորոված անելու կրակի մասին է խոսքը։ Եվ մյուսն էլ կրակ, որը քայքայում է մեր ամբողջ դրական ձեռքբերումները, որը հիմնված է ցանկասիրության վրա։ Ես ուզում եմ, ես ցանկանում եմ։ Երբ որ բացասական էներգիան անընդհատ մտնում է մեր մեջ, մենք թույլ ենք տալիս, այսինքն որպես մագնիս, մենք որպես անտենա փոխանցում ենք նաև բացասական, և ստացվում է այնպես, որ մարդու մեջ մտնում են երկրորդ հոգին է մտնում։ Նայում ես, տեսնում ես, մարդը խելացի մարդ է, արտաքնապես կիրթ մարդ է, շարժու ձևը, նստելը, խոսալը, հանկարծ եթե մի բան սխալ ասեցի, աչքերը չռվում են, սկսում է արագ խոսալ, ու ինքն էլ չի հասկանում ինչ է խոսում, տեսնում ես, որ չի հասկանում ինչ է խոսում, որովհետև էդ են մարդը չի, 5 րոպե առաջ որ խոսում էր, դա նույն մարդը չի, նույնն էլ երեխան։ Եթե նոր ծնված երեխայի մոտ հեռուստացույց են միացնում, լարված են, դեռ ֆիլմեր են, հանցագործների մասին ֆիլմեր են ցույց տալիս, վեճեր են ցույց, բազմասերիանոց են խայտառակությունները, ցածր մակարդակի կենցաղային այդ դերերը, որ խաղում էին, այդ դերերը պահանջում էին, որ իրանք մտնեն այդ մակարդակի մեջ, չէ՞, որ կարողանան լավ խաղան դերը։ Ինչ օգուտ տվեցին հանցագործի դեր խաղալով, անխելք մարդու դեր խաղալով, անբարեխիղճ հայր կամ մայր մարդ դեր խաղալով, ծաղրելով, ինչ օգուտ ստացավ ժողովուրդը բազմասերիանոց խայտառակություններից։ Դրա համար էլ այդ մարդկանց հետ չես կարողանում ոչ մի բան խոսաս, ինչ որ պետք է իրեն փրկի։ Եթե ազատվենք դրանից, մենք կարող ենք դանդաղացնել, հետո կանգնացնել այս պատերազմները։ Անցյալ իմ զրույցը պատճառներն էր, որ խոսում էին, որ մեր ներսից են սկսվում բոլոր պատճառները, մեր խոսքից, մեր մտքի մակարդակից, մեր կուլտուրա չունենալուց, իրար հետ լսելով, հասկանալով, խոսալով, երկխոսություն կատարելով, մտքեր փոխանակելով, փրկություն կատարենք մեր շուրջը։ Իսկ այսօրվանը ուզում եմ ձեզ իմ հույսը փոխանցեմ, հույսի էներգիան, որ մենք կարող ենք դադարեցնել պատերազմները։ Ովքեր հավատում են, ափսոս որ քիչ են, ովքեր չեն հասկանում, որ եթե մենք մեզ խաղացնենք, բարձրագույն ուժերը մեզ անմիջապես օգնության կգան։
որովհետև նրանց մոտ նմանը-նմանին ձգելու այդ օրենքը պետք է ավելի նուրբ գործի, ավելի հզոր գործի, հզոր իր անտեսանելի ուժով։ Տեսնում եք, ինչքան բան կարող ենք անել հենց հիմա։ Այն մարդիկ, ովքեր հեռուստացույցը բարձր միացնում են և քաղաքական մեկնաբանությունների այդ կոպիտ, այդ տոնը, այդ մեղադրական, անընդհատ մեղադրական, մեղադրական, ոչ մեկը չի ասում, կանգ առեք, բավական է մեր իրար մեղադրենք, բավական է իրար վրա խոսքերով կրակենք, բավական է բամբասենք և լեզվակրիք տանք։ Գոնե մեկ օր լռեք, մեկ օր լռեք ու ասեք, Տեր Աստված, գիտենք, որ շատ մեղքեր ունենք, նրանք մեր տարածքներն են խլել, բայց ինչքան ենք մեր ամբողջ ազգով հայհոյել նրանց։ Դե ասում են, դե բա խլել են մեզանից, բա ինչ անենք, մենք էլ էտ ենք արել, պահանջել ենք մեր հողերը։ Դե պահանջեցինք, ստացանք մեր հողերը, ուրեմն պետք է հասկանանք, ինչ-որ մի բան սխալ ենք արել։ Չենք հասկացել, Հիսուսն ասում է, եթե մտածեցիր, ուրեմն արեցիր, ամեն խոսքի համար պատասխան պիտի տաս։ Արհամարում ենք Հիսուսը, վախից աղոթում ենք, բայց արհամարում ենք։ Արհամարանքը այն է, որ ինչ որ գրել է, ինչ որ պատվիրել է, չենք անում։ Դրանից ավելի ուժ է արհամարանք։ Իսկ դավաճանությունն էլ այն է, այդ արհամարանքի հետ կապված, որ գնում ենք եկեղեցի, այնտեղ դերասանություն ենք անում, բայց դուրս ենք գալի եկեղեցուց ու ոչ մի բան չենք անում։ Մենակ նայում ենք, թե ուրիշ կրոնները ինչ սխալներ ունեն։ Սա դավաճանություն չի, թե դավաճանությունը միայն սեռային հարցն է, որ դավաճանում են իրար։ Ով որ այդպես է մտածում, ես էլ ասում եմ, որ դավաճանությունը սկսվում է մեր մտքերից։ Ոչ թե կներեք, որ ուղիղ եմ ասում, որ ուղիղ եթե չեմ ասում, չեն հասկանում։ Դավաճանությունը ոչ թե սեր օրգանի մեջ է, սեր անդամի մեջ է, այլ դավաճանությունը մեր մտքերի մեջ է, մեր մակարդակի մեջ է, մեր գիտակցական մակարդակի մեջ է, մեր զգացմունքների մեջ է։ Էլ ուրիշ պատերազմը ոնց կարող եք դադարեցնել, եթե ոչ ինքներս մեզ զսպելով, ինքներս մեզ հսկելով, անկախ նրանից, ով ինչ կասի, ինչ կանի։ Իհարկե, առաջին պահին վրդով ունենք բոլորը սերկոսնը, բայց հետո անմիջապես պետք է այդ կրակը հանցնել, որ մյուս կրակը կարողանա կենսական ուժ տալ մեզ։ Ես հիշելու բան չեմ ասում ոչ մեկին։ Ես ասում եմ այն, որ դուք ինքներդ էլ գիտեք, պարզապես պետք է կենտրոնացած աշխատանք տանեք ձեր մեջ։ Ոչ թե ձեզ ասեն, այ այստեղ վերնաշապիկիդ վրա ինչ-որ կեղտ կա։ Փոխանակ մաքրի և շնորհակալություն հայտնի։ Նման է գալիս, որ նա իր զրուցակցի վերնաշապիկի վրա մի բան գտնի, կամ տաբատի վրա մի բան գտնի, որ ասի, քո մոտ էլ դա է, ու իրենը թողնի այդպես մնա։ Այսպես ենք անում մենք մտավոր, հոգևոր, կենսամակարդակի մեջ և ամեն ինչի մեջ։ Չենք ուզում, որ մեզ ասեն, որ այս բանը լավ չես անում։ Անհանգստության առիթը, չարության առիթը, որը գումարվում է, ինչպես շատ անգամ ասել եմ, արտաքին աշխարհի բոլոր նման էներգիաների հետ։ Ինչքան կարելի ասել, Էլմորիան, Ռասուլ Էլմորիան, նույն Էլմորիա խանը, ասում է, ես խո չեմ գալու ձեր ականջին գոռամ,
Aslında duk anen kıt aslında belki himayesi inç anem. Mina tuşa bir nayet es kokta. Yeter mek tuhta kıtse getni vera. Varsa su kıtsi tarak parka. Karsum es manruka. Tuhta manruka ayo. Bayız çe vur konumanları vur şat endinum. Et tıkvere kıtsat voç mek çi uzum havaki. Aslında yeşşem arev. Ez yesem arev. Yes mihat tuhtem kıtse. Այդ գիտակցական մակարդակն ապատերազմները ստեղծում, որ պետք է կանգնացնել։ Եթե չեք կարողանում ուրիշի գցած ուղտը բացել, գոնե դու ընդհանրապես մի գցի։ Այդ ժամանակ էլ կնպաստենք պատերազմները կանգնացնել։ Որովհետև եթե դու այդ թուղթը վերցրեցիր, գցեցիր, ուրեմն ընդեղ տեսնես մեկը սովից արդեն sens tulatsele duk o utelikn el katas nra inchu voite du sovorel es sovats mnal isk na chi sovor chi voch te esteg chisht u sxali khntirn e ayl esteg ko nerkin hatkutsyan khntir vor petke dizvi yerkenkum aysteg ir gortsa kavarti yerkenkum ksharuna Ինչ եք կարծում, ես բոլորը ինչ որ ասում եմ, ես կարդում եմ, պատրաստվում եմ ու հատուկ գալիս եմ ձեզ անգիր ասում։ Կյանքի մեջով դուք էլ եք ասում, տեսնում եք, որ ճիշտ եմ ասում։ Միայն այդ ձևով կարելի է շուրջը մտնոլով ստեղծել դրական և տարածել մեսեջ շփվողների հետ, Ոչ թե ասել դեսա արժանի ասա լավ մարդա սրա հետ լավ խոսենք, լավ պահենք մեզ, ճիշտ մտածենք, իսկ նա արժանի չի, նրան էլ իրանը տանք։ Էդ են տարբերակը չի, որ Հիսուսին ասում են, այս դրամը ում տանք։ Ուզում եմ փորձեմ, որ կայսրի դեմ հանկարծ մի բան խոսա ու բռնեմ գոնե։ Ինչ է ասում, ասում է, ում նկարն է այդպես դրամի վրա, ասում են կայսրինը, թե կայսրինը տվեք կայսրինը, աստծուն էլ տվեք աստծուն, աստծուն ինչ պիտի տանք, մեր բարեխեղճությունը, օրենքը կատարելու, պատվիրանները կատարելու, մեր իրար հետ չկռվելու, չվիճելու, պատերազմներ չսարքելու, խաղաղություն հաստատելու, ներդաշնակություն հաստատելու։ Մարդիկ էլ իրար է տան։ Կայսրին է, թող կայսրին կնա։ Երբ որ ընկնում ենք այդ միջանցքի մեջ, էվոլյուցիոն միջանցքի մեջ, մենք զգում ենք, որ մենք մեր առաքելությունն ենք կատարում։ Չենք կատարում դա, որ ծապտան, որ մեզ բերեն, վճարեն, ոչ մի բան, որ մեր մասին խոսան, հակառակ, նման մարդիկ դեմ են, որ իրանց մասին խոսում են, որովհետև երբ որ տարբեր տեղեր խոսում են, մեկը նախանձում է, մեկը համաձայն չի չարանում է, Մեկը համեմատվում է, մրցում է, որ ինքը ավելի լավ է, վստահ է, ավելի շատ բան գիտի։ Եվ կոմենտներում տեսնում եք, մեկ-մեկ, իհարկե, ոչ հաճախ, բայց մեկ-մեկ, ինչ-որ նման բաներ են գրում։ Այդ բոլոր էներգիաները չեն կորում, դա էլ է պատերազմ ստեղծում։ Լեզվակռիվը պատերազմ չի, բամբասանքը պատերազմ չի, մեղադրանքը, դավաճանությունը բոլոր տեսակի, բոլորը պատերազմի մեջ էներգիա որպես լրացնում է, նախանձությունը, տեսնում եք, որ կարող ենք մենք մեր մեջ աշխատել և մեզ հետ շփվողներին էլ օգնել,
Leslie, Arans Koski. Մես ճիշտ պահելով նրանց էլ բերենք այդ ճիշտ պահվածքի։ Եվ երկու հոգուս մեջ պատերազմը կդադար, աստիճանաբար։ Այդ երկու հոգին էլ տարածում են որտեղ որ աշխատում են, որտեղ որ ապրում են։ Բայց լույսը ինչքան շատանում է, այնքան ստվերն էլ է ուժեղ անում։ Ուժեղ լույսի մոտ ուժեղ ստվեր կա։ Չպետք է հուսահատվել, Աստված օգնում է միշտ լուսավոր մարդկանց։ Եվ օգնում է նաև հանցագործներին, եթե նրանք իրանց մեջ դրական բան ունեն։ Պարզապես ընկել են ջուրը, լողանում են։ Ջրից դուրս հանենք, նրանք կսկսեն քայլել։ Բայց շատ մարդ կա, որ ընկել է ջուրը, ջրից հանում ես ցամաքի վրա, նա արդեն ջուրն է կարոտում։ Ուզում է ցամաքի մեջ հողի վրա լողանա, կամ հակառակը։ Գցում ես ջուրը, նա այնտեղ վազում է։ Ես աշխարհի չեմպիոն եմ։ Կարծրացած սովորություններից չազատվելու ցանկություններով մարդը գոյա տեղում է։ Ոչ թե ապրում է, այլ գոյա տեղում է։ Նման մարդիկ մոռանում են, որ հերոսները մենակ իրար սպանելու համար չի։ Այո, հայրենիքը պաշտպանելու բան։ Բայց մենք տեսնում ենք, որ այսօրվա հերոսները ոչ թե հայրենիքը պաշտպանել են, այլ վաճառել են։ Իսկ հերոսներին թիկունքից կրակել են։ Դա իրանք են արել, թե իրանց մեջ մտած այդ հոգին արել։ Իրանց մեջի հոգին մեկ ուրիշ մեկի մեջ մտած հոգու հետ կռիվ են տալիս։ Պատժողը իրանք են լինում։ Չեն հասկանում, որ այդ ես չէի, ես չեմ ուզում այդպես բան անել։ Ես չէի ուզում նման խոսք ասել։ Ես չէի ուզում այս վիճակը ստեղծել։ Բայց ինչու եղավ, եթե չէի ուզում։ Ուրեմն հասկացեք, որ մի նեղացեք, մի խռովեք, մի չարացեք, երբ որ ձեր մտերի մարդը հավասարակշռությունը կորցնում է։ Անցկացրեք այդ պահը, կտեսնեք, որ նա լավ մարդ է։ Ամուսինները։ Մի քանի անգամ վիճելուց հետո տեսնում ես բաժանվեցին։ Եթե սիրած մարդ, եթե սիրուհի չունենա, նա չի բաժանվի։ Ինչի պետք է բաժանվի, երեխեքին թողնի բան։ Բայց եթե համբերությամբ վերաբերվի այդ պահերին, չպահի իր մեջ։ Եթե պահեց, նորից անընդհատ կրկնվելու։ Եթե չպահեց, փորձեց անընդհատ անցկացնել, թեթև անցկացնել։ Մի փոքր պատերազմ կվերանա։ Ուրեմն այսօրվա նյութից ամենակարևորը, որ ուզում էի ասել, որ մենք կարող ենք դադարացնել պատերազմները մեզնից սկսած, ամենքս մեզնից սկսած, ոչ թե ուրիշին մատնացույց անենք, թե ես անում եմ, իսկ ինքը չի անում։ Նա իրաչանելու պատասխանն է տալու 100%-ով։ Դու էլ քո չարածի համար, կամ սխալի արածի համար։ Ամենքը իրաց պատասխան են տալու։ Դրա համար շատ մարդիկ ասում են. Տեր Աստված, ես ինչ եմ արել, որ հիմա այսքան ես վատ վիճակի մեջ եմ։ Իսկ այն մեկը շատ լավ վիճակի մեջ է։ Իսկ այն մեկն էլ վաղը մեքենա ու վթար է ունենում մեռնում 40 տարեկան, 50 տարեկան։ Իսկ դու նրա հետ համեմատվում ես։ Առանց հասկանալու։ Ամեն ինչը իր ժամանակն ունի, կարմաները ասում են, քարերը շաղտալու ժամանակը կա և հավաքելու ժամանակը կա։ Երբ որ գաղափար չունենք, որ մենք հիմա են, որ ասում ենք ռեմոնտի մեջ ենք, չէ, ժամանակ չունենք, թողեք տունը ավարտեմ, երեխեքս դուրս են, այդ ժամանակ ովքեր աշխատասեր չեն,
նայում են, որ մինչև սա է իրա տունը սարքի, ես էլ իմ տունը կավարտեմ։ Փոխանակ երկուսով մեկի տունը ավարտեմ, հետո էլ գնան են մյուսի, ոնց որ առաջ բաղչա էինք ասում, այսինքն այգիները, որ փորում էին։ Հարևաններով, եղբայրներով հավաքվում էին, կանայք սեր ճաշն են եպում, մի քանի ժամում տեսնում էր մի հսկայական տարածք փորել են արդեն։ Այդ անկեղծությունը, մաքրությունը, հավատարմությունը, բարեկամությունն ու ընկերությունը վերացավ, որովհետև ամեն մարդ իր համակարգչի առաջ նստած փորձում է խելացի լինել։ Դե, եղանք խելացի, բայց գիտակից չեղանք, որ մեր ներսից սկսենք ամեն ինչը, ոչ թե պահանջելուց սկսենք, այլ մեր ներսից սկսենք։ Որն է ազատությունը? Երբ որ կապված չես ոչ մի ժամանակավոր բանի հետ, այլ կապված ես հավերժականի հետ, որն է այսօրվա հերոսությունը, որ կարողանում ես կրակես մի 100 հոգի սպանես, կարևոր չի նա 100 մետր են կողմ է, 500 մետր են կողմ է ապրում, թե չէ։ Այստեղ խնդիրը ես ասեցի, ուրիշ է պատերազմը, որը դու հայրենիքդ պաշտպանում ես, և ուրիշ է պատերազմը, որ չարացած դու ուզում ես նրան ժողովրդին էլ վերացնես։ Նույն բանը կարելի անել և չարացած, և առանց կապնվելու, պարզապես պարտքի բերումով և հայրենիքը սիրելու։ Տարբեր են։ Այստեղ կարևորը մտադրությունն է, շարժիչ ուժն է, ոգևորությունն է, ոչ թե չարությունը։ Հերոսը նաև, որ կաթիլ-կաթիլ աշխատում է իր թերությունների վրա, և ուրիշները տեսնում են, որ ուրիշ մարդ է դառել այս մարդը, ոչ ծիծաղում է, ոչ անեկդոտ է պատմում, ոչ լսում է, ոչ գալիս է մեզ հետ զրուցում, ոչ մի 10 գրամ գոնե խմում, խոչի մեռնելու, մեզ հետ չի ես մարդը, մեր բարեկամը չի, բայց հերոս է, որ ամբողջ հոսանքին դեմ գնում է, իր կենցաղով, մտածելակերպով, իր հավատքով, իր սիրով, իր ներդաշնակությունը պահպանելով։ Բարձրագույն ուժերը դրան են ասում հերոսա։ Իսկ մենք ասում ենք հերոսանա, որ հայհոյելով, ընդեղ մարդ սպանելով գնում է, լավ էլի սպանի, բայց ինչի ես չարացել հայհոյում, ինչի ես գալի տուն, այդ ամբողջ չարությունը թափում ընտանիքի վրա, ծանոթների վրա, հայհոյելով խոսում, այդ հայհոյանքով էլ մարդ սպանում։ Հավասարակշռված շրված է, որ գնա հայրենիքը պաշտպանի, ուրիշներին էլ օրինակ տուր, եթե հերոս ես, եթե միայն զինվոր ես, դա քո գործն ա, բայց ես խոսում եմ հերոսության մասին։ Հերոսը չի սպասում հետևանքին, հերոսը իր հերոսությունը անում է։ Իսկ այն հերոսը, որը սպասում է, որ իրեն ուղղակի պաշտեն, մեդալներ տան, պաշտոն տան, ես ինչ գիտեմ բանը, և իր մասին խոսան, և թերթերում գրեն, և համացանցերով, դա հերոս չի։ Դա պատրաստ է իր առաջը մաքրի, մի քանի հոգու էլ վերացնի, որ հանկարծ նրանք իր տեղը հերոս չդառնան։ Տեսնում եք, որ մենք կարող ենք պատերազմները դադարեցնել, եթե ազատվենք մեր հպարտությունից, նախանձությունից, չարությունից, ատելությունից, խանդից ու նախանձից, մրցելու հատկությունից, նույնիսկ համեմատվելու հանդությունից։
Եվ հասկանան, որ ես ամեն ինչը Աստված տեսնում է։ Բայց մեր ազատ կամքը չի վնասում։ Թողնում է, որ եթե քեզ պետք է, որ դու գնաս անդունդից կցես քեզ, Աստված ոչ թե անտարբեր է, այլ քո կամքը չի խախտում։ Եթե ուզում ես իմ տված կյանքը այդ ձևով ապրես ու այդ ձևով ավարտես, գնա ավարտի այդ ձևով։ Միևնույն է, էլի գալու ես, քո զրոյից սկսես։ Որտեղ ավետարանում գրված է. Մինչև վերջին պարտքը չտաս, այդ բանտից դուրս չես գալու։ Եվ մեր ձեռը չի հիմա բանտը չմնելը և անելը։ Մեր ձեռը չի ավարտել այս շրջապտույտը, որը անունն է վերամարմնավորում, պատճառ հետևանքային օրենք։ Անցյալ կյանքում շատերին պարտքեմ, այս կյանքում էլ պետք է ծնվեմ, որ պարտքերը տամ։ Ամենքի մի ձևի պարտք ունեմ։ Մեկի բիզնեսն եմ խլել, այն մյուսին սպանել եմ, այն մյուսին թունավորել եմ, այն մյուսին էլ նենց եմ արել, որ գնա ուրիշը նրան սպանի կամ գործից հեռացնի կամ վախացնի կամ չգիտեմ ինչեր են անում։ Չեմ էլ ուզում անում։ Պետք է գա պարտքը տա, դրա համար Աստված թույլ է տալիս, որ մարդը սովորի նեղ դռներով անցնել, ոչ թե իր ճանապարհը մաքրելով առաջ գնա, պաշտոնը չարաշահելով, և իր ժառանգված, ասենք, նյութական արժեքները։ Որպեսզի շատ չթվա, որ խոսում եմ նույն բանը, ուզում եմ հիշեցնել, որ այսօր բանը պատակես միայն ավելի շատ դա է, որ մտածենք, որ մենք կարող ենք և պատերազմը ուժեղացնել և շարունակել, մինչև որ բոլորը ավերվեն, ոնց որ ասենք Ատլանտիդայի ժամանակ, այնքան կռվեցին աստվածապաշտները և նյութապաշտները իրար հետ, որ վերջապես Ատլանտիդան գնաց, բայց մինչև գնալը պայծառատես փոքր խմբեր մարդիկ հավատացյալ, իսկական հավատացյալ, ոչ թե ծիսակատարություններով հավատացյալ, նրանք փախան Աֆրիկա։ Իհարկե, հազարավոր, ոչ թե հարյուրավոր, էլ հազարավոր տարիներից հետո այնտեղ էլ փոխվեց բնակչությունը գիտակցական մակարդակի հետ կապված։ Այդ պատերազմը, որ մեր կապված է մեր բացագույն եսի և մեր ցանկացել խելքի հետ, այդ երկու հոգին, մշտական պատերազմով մեր առողջությունը քայքայում է։ Եվ վախից մենք փորձում ենք ուրիշների կյանքը ընդօրինակել, որ նա հաջողակ մարդ է, նա հետ պետք է ընկերանալ, ու քսերոքսի նման, որ կոպիա են անում, կրկնօրինակում են, մեր կյանքը դարձնենք այդպես կյանք, որ կարողանանք մի քիչ լավել ուտել, հագնել և մեզ ցուցադրել։ Շատ անգամ ասել են, ոչ թե գիտելիքն է մեզ փրկում, այլ ինքնազսպումը, ինքնակառավարումը, ինքնակատարելագործումը, ինքնաչափավորումը, թե ուտելը, թե ծախսելը, թե առնելը, գնելը, ամեն ինչը չափավորվի։ Ոչ թե ստանդարտներ դրվի, այլ չափավոր լինի, չափը չանցնի։ Այսքան պետք է ուտես, այդքան դիրապսեք մեջ։ Կոշիկը մաշվել է, երկրորդ օրինակը ունես, բավարար երկրորդը հագնելու ժամանակ մի ատել բեր, գնի, որ կարող է հետո չլինի, հասկացան, բայց 50 հատ կոշիկ ունենալ,
mi yerku har yere kar rahat ve na şapik unenar. Havatasek çam çapazansas. Kam verçin tarva mekenan petra unenar. Marta inç kanen kandi bu. Bolu ısır. Դրա մասին է խոսքը, ոչ թե այն, որ արհեստականորեն դու քեզ զրկես ամեն ինչից։ Ես դրա մասին չեմ խոսում։ Ոչ թե զրկում ես, այլ գալիս ես այդ մակարդակի։ Որ զգում ես, որ էլ կարիք չունեմ ուտելու։ Էլ կարիք չունեմ ես 10 զույգ կոշիկ ունենալ։ Ինքդ արդեն գիտակցաբար հասկանում ես։ Ոչ թե ասում ես, «Ահա, ճիշտ բանը ասում, ես գնամ անեմ»։ Չես կարող անել։ Այդ նույնը հավատքում է կատարվում։ Անունը դրել են հավատք, բայց կարծում են, որ Աստվածաշունչը անգիրարեցին ու լարվածություն ստեղծեցին մյուս կրոնների նկատմամբ առհամարական։ Ես վերջերս մի նյութ լսեցի. Այո, Հիսուսը Աստված է, բայց Բուդդան սատանայից։ Այդ մարդը չեմ հասկանում, գժվել է, թե հանդուրժողականություն չունի միլիոնավոր բուդդիստների նկատմամբ։ Նրանք ասել են, որ Բուդդան աստված նամեր։ Նրանք չեն ասում։ Նրանք լուր պաշտում են Բուդդայի զոհաբերությունը։ Պատերազմ չի, ես ինչ բաներ ասում։ Կարոզի չնասում։ Ինչ իրա ունքունի ուրիշին չհանդուրժելու։ Եվ որ ասում է թշնամուտ են ունիցի։ Ոչ է տա հասկանում, ոչ է լենա հասկանում։ Բայց կարոզ անում։ Պատերազմ ասարկում։ Ինչ ես կարդ կծում ուրիշի այգին։ Եվ որ դու ոչ մի կապ չունես նրա այգին։ Դու եթե շնորհքով այգեր բանես, քո ծառերը ջրին, պտուղները տես, ուզում ես բուդդիստներին էլ տաս, դուր չես ուզում, մի դուր, բայց գործ չունես նրա այգուը։ Կարող ենք վերացնել, դադարացնել։ Ես բազմակողմանի տարբեր օրինակներ եմ բերում, բայց միլիոնավոր օրինակներ կարելի է բերել ընտանիքի անդամների միջև։ Եվ ամենակարևոր բանը նաև այն էր այսօր ասելուց, որ հիշենք, որ երբ որ այդ օրինակը, որ բերեցի, որ հշեջ փորձարկիները առաջվա հայերենով ասում էինք պաժարմիկները, որտեղ հանցնողները, չասեմ, դե լավ, մի կգնամ ես ակա հանցնեմ, էլ, ես 50 գրամն էլ խմեմ, մաման այս ծնում դնահում, գիտես ինչ, ոնց որ մաման շատ կարիք ունի այդ 50 գրամը, որ իրատարեն խմի։ Ես օրինակն եմ բերում, բայց սրա նման ինչ կան բաներ կան։ Բա հյուրերը եկել են, ես ոչխարը չմորթեմ, տնեմ բան։ Ուղելու կգնամ կրակը կհանցնեմ, էլ, չգիտեք ես ինչ լավ կրակ հանցնող եմ։ Հա, բայց վատ մարդ ես, որ լսում ես ընդեղ, և քո հյուրերին ավելի շատ ես հարգում, սիրում, ոչ խարմորթելով, քան թե անհանգստանում ես ընդեղ են մարդկանց, այրվում են տները։ Մենք այդ վիճակի մեջ ենք, հավատացեք։ Տեսնում ենք, որ մեր շուրջը ջրհեղեղներ, փոթորիկներ, երկրաշարժեր, հրդեհներ, ամեն տեղ, պատերազմներ, և մենք ամենքս պետք է մեր թերություններից ազատվենք, և ասում ենք, դե հիմա ես ինչ կարամ անեմ։ Չես կարող առանց խռովելու, նեղանալու, առանց վիճելու, առանց տխուր տեսք ընդունելու մարդկանց հետ հաղորդակցվես։ Էդ է լավ կապված Պուտինի, Փաշինյանի
Եսինչ գիտեմ, Էրդողանի ալիևի բանի հետ։ Ոչ մի կերպ կապված չի։ Քեզ հետ կապված։ Քո հավատքի, քո սիրո, քո մակարդակի հետ կապված։ Կարող ենք հագցնել այդ կրակը։ Եթե չեն կարող, էլ մի նայի պատուհանից, թե ում պատուհանի վրա, ընդեղ փոշի կա կամ տեղ կա։ Քո տունը մաքրի, որ հոտի պատճառով ուրիշներից չբողոքես։ Են միստել կասի էրեգել չէի հացկերը, ես առանգարակ ուտեմ ու կգնամ հրդեհը կանցունեմ։ Միուսներ կասի, բա մենք սիրում ենք, բա իրանք չունենք, հիմա իրար հետ մենակ մնալու։ Գորիչացնենք, վազելով կգնանք, ընդեղ հոգնենք։ Տեսնում ենք մենք, ինչ տեսակ պատերազմներ կարող ենք մենք դադարացնել, ավարտել, վերջացնել, և չենք կարող։ Որտեղ մտածում ենք, որ դե Աստված տեսնում է, ես ինչքան եմ աղոթում ամեն օր։ Դատարկ աղոթություն պետք, երբ որ դու ապրել չգիտես։ Չգիտես, որ երջանկությունը այն է, որ կարողանում ես ուրիշներին օգնել։ Ոչ թե այն է, որ դու ամեն ինչ ունես, ու էլ ոչ մի բանի կարիք չունես։ Ոչ բարեկամների, ոչ մի բանի։ Ինչ որ ես ուզում եմ, այն էլ պիտի բավարարեմ։ Բայց այդ տեսակ մարդիկ է, դե ֆիլմերով, տարբեր գրականություններով, փաստերով ապացուցում են մեզ, որ ամեն ինչ ունես, բայց սեր չունես, դու ուղղակի մոլախոտի նման գոյություն ունես։ Կենդանիները նույնիսկ սեր ունեն իրար նկատմամբ։ Ինձ թվում է, ես իմ այսօրվա գլխավոր միտքը ձեզ փոխանցեցի, որ այո, ամեն մեկս ոչ թե մեր ցանկությունը բավարարելու մասին պետք է մտածենք, այլ ամեն վայրկյանը պետք է մեզ մաքրելով, խաղաղացնելով, զսպելով մեզ այս պահին, այս ձևով, այս մասին խիստ չեմ խոսել նախկինում։ Բայց փորձել եմ հասկացնել, որ էլի նույն բաները ասել եմ բացատրական ձևով։ Ամեն նյութի համար մի ամբողջ ժամ խոսել եմ։ Բայց հիմա մի նյութի մեջ տեղավորում եմ տարբեր խնդիրներ։ Որ մենք բազմակողմանիորեն մեր ուշադրությունը կենտրոնացնենք մեր մեջ խաղաղությունը հանգցնելու։ Կարծում եմ, ինչ որ չափով ես պատասխանեցի այդ հարցին, որ մեր ամեն վայրկյան, ամեն ժամ մեր մոտ մեր առաջանում է մեր մեջ, որ եթե նեղ դռներով սովորեցինք անցնել, եթե ջանքով վերցրեցինք երկնքի առկայությունը, ոչ թե ծիսակատարություններով ու ավանդական սովորություններով, մենք մեզանից անկախ ուղղակի կկցվենք այդ կրակները հանգցնելու համար։ Չենք ասի, դե լավ, մի հատ էլ այստեղ, մի հատ էլ հարազատիս գրկեմ, համբյուրեմ, բան, հետո կգնամ այնտեղ, կնեղանա հանկարծ։ Մեր ներքին բացասական կրակները հանգցնելու համար հրշեջ այդ կազմակերպությունից գործակալների կարիքը չունեն։ Մենք կարիք ունենք միայն մեր բացառգույն եսի և Աստծո օգնության, իսկ դրա համար պետք է արժանանալ։ Ջանք պետք է թափենք արժանանալու համար, ոչ թե ջանք թափենք ցանկանալու համար։ Խաղաղություն ձեզ, եթե ինչ հարցեր ունեք, խնդրեմ, դուք։ Սա անվերջանալու
Newton. Ve de anın tat betki katarıyla konsayın. Anın tat. Dramar ya Hesus nasıl. Yere gitmeyin orası man katar ya. O vins tesal na tesal yetmeyin orası. Yes ye hayres mekeng. Bu işte nöyünneyin. Hayır mekeng. Aşinka mi asna kamen. İlan. Ambokça kamen. Բայց մենք էլ ենք իսկ աստծո մասնիկը մեր մեջ չէ կա։ Մեր բացագույն եսը, մեր հրեշտակ պահպանիչը, ժողովուրդը առաջարկ ասում է, բա խիղճ չունես, աստված չունես, այսինքն քո խիղճը քո աստված։ Այդ խիղճը կամ կարող ես խորացնել, ընդարձակել, կամ էլ կարող ես քնացնել ուղղակի, որ քո ցանկությունները առաջ բավարարես, հետո նոր մտածես ուրիշների մասին։ Շնորհակալ եմ, որ համբերության պսում եք եմ, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Կամ առաջարկում եմ, կամ թե կուզ ասել, որ ես լավ չեմ կենտրոնացած բացատրում, ավելի լավ աստվածաշնչը ես գլխից կարդա, գլխից կարդա։ Ինչ որ ուզում եք, խնդրեմ։ Չու՞ն է կարծե։ Նա, մի քանի Շնորհակալություն։ Շնորհակալություն եմ ուզում։ Հետ եմ պարզապս։ Խնդրեմ, խնդրեմ։ Նա, օրվա մեջ մենք բոլորս էլ տարբեր վիճակների, տարբեր մթնոլորտի ազդեցության տակ ենք գտնվում։ Դրա համար էլ նայած թե երբ եք ազդում, ինչ վիճակում եք, նայած թե երբ եք խոսում մեկին խորհուրդ տալիս, ինչ վիճակի մեջ եք, դրանից առաջ դուք մեկի հետ լարված խոսել եք, կարողացել ես այդ լարվածությունը հանցնել, հետո նոր ես մեկի հետ խոսալ, թե այդ մեկը այդքան հարգանքի արժանի չի, որ դու քո մեջ աշխատես, քեզ հանգստացնես, հետո մտքեր փոխանակես, եթե չէ իրար ապտակելով խոսում են ժամերով ու չեն հոգնում այդ պահին, բայց որ ավարտվում է, գնում են գլխացավի տեղ են խմում։ Եվ այսպես շարունակ։ Սա կոչվում է ընկերություն։ Դե մի կես բերան բան խոսացինք, էլ ի՞նչ արինք, մի էդ էլ չխոսանք։ Եթե խոսալ չգիտես, մի խոսա, միայն լսի, մինչև սովորես։ Ներքին աշխատանքը կար։ Ինչ որ քեզ դուր չի եկել, թող գնա մի կողմ։ Ինչ որ դուր է եկել, այդ վերցրու, փորձի քոնը դասելես։ Դժվար բան է, դժվար չէ։ Ինքնակառավարումն է դժվար։ Կարող ես մի ամբողջ միլիոնների հանցագործության բերել, ասենք ֆաշիզմի մակարդակին բարձրացնել, գիտակցական մակարդակ, ու իրար կոտոր է տալ, բայց քեզ չես կարող կառավարես։ Բայց Աստծո համար կարևորը դա է, որ ամեն մարդ սովորի իր չափավորել, իր խոսքը ճշտել։ Եթե հարցեր չկան, ես էլ ձեզանից եմ շնորհակալ, որ ձեր կարևոր գործերը թողնում եք ու հավաքվում եք, որ մտքեր փոխանակենք, կամ իհարկե մեր մեջ շատերը, որ ամաչում են իրանց խոսքը ասեն, իրանց հարցը տան, որովհետև խիստ անձնական է և այլը, բայց ես էլ իմ խիստ անձնականը չունեմ արդեն, այո, ես էլ թերություններ ունեմ, հիմա էլ երեգել, դրանից առաջ էլ ավելի շատ, բայց ես էլ ուզում եմ ձեզ հետ մտքեր փոխանակելով, ես էլ ձեզանից սովորեմ։ Ձեր կոմենտներից սովորեմ։ Ուրեմն մի բան նենց չեմ ասել, որ ընդեղ ասենք մեկը ինչ-որ վատ խոսք ագրել եմ։ Ուրեմն պետք է անենց մատուցեմ, որ դա էլ չլինի։ Իսկ եթե դա կա, ես պիտի մտածեմ, որ որտեղ ուժեղ լույս կա, այնտեղ էլ ուժեղ ստվեր կա։ Դա էլ է անհրաժեշտ, որ ես իմանամ, որ
ինչ որ մի քանի սև ուժերի ես կմճտեցի, իրանց հաճելի բան չեմ ասել։ Քաղաղություն բոլորիդ, եթե հարցեր չկան։